Սոֆի Դևոյանի հոգու եւ բարի մեր հանրապետության վաստակավոր արտիստուհու մասին եմ ես խոսում, բարեկամներ։ Ծափերով։ Ես կարծում եմ իրոք Իգին Դևոյանի ներկայությունը պատիվ է մեզ բոլորիս համար։ Լսենք Իգին Դևոյանին։ Բարի երեկո։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Ցանկանում եմ ես Քրիստինա ջան եւ Ֆելիքսին լինենք շատ երջանիկ։ Ուզում եմ, որ սերը գրկի Ֆելիքսին հետ մաս։ Ցանկանում եմ մի բան, որ Աստված տա, որ դուք եք ունենաք բարեկներ, երեխաներ եւ դուք լինեք հպարտ, այնքան, չքան որ հպարտ են այսօր ձեր ծնողները։ Եվ մի բան է, ցանկանում եմ, որ ձեր հարաբերությունների մեջ երբեք չմխրճվի մի բան, որի անունը սովորություն է։ Միշտ սիրեք միմյանց, հարգեք ուրախ ջանը, սիրողներս։ Շնորհակալ եմ։ Սոֆի Դևոյան բարեկամներ։ Ես կարծում եմ, որ արդեն պարզ է, որ բարի բեմադրությունը նույնպես Սոֆի Դևոյանի հետ է։ Հարսի հրաշք, վա ինչ բարենք հիմա դիտելու, պատկերացրում եք ժողովուրդ, Քրիստինեի կատարմամբ, ինչ բարենք դիտելու, եթե ինձ հետ համաձայնեք, մա ծափարենք, իրոք, գեղեցիկ բարենք հիմա դիտելու։ Իսկ եթե ես ամենին հիմա ուշադիր, այսպիսի հարսի պար ես դեռ չեմ տեսել, առանց այն էլ պարում է հրաշք մի պարուհի, առանց այն էլ արդեն բեմադրությունը Սոֆի Դևոյանի ամեն ինչ ասում է, այդ ամենին նաև գումարում ենք, որ այս սարքերը կարծում եմ շատերին ծանոթ է, այդ սև ու սպիտակ լուսումը մեր երաժշտական ասպարեզում, Կարեն և Սևակի ներկայությունը ծափերով, հիրավի հարսի պարը դառնում է շատ շքեղ պար, բարեկամներ, Կարեն, Սևակ, մեծ ծափարությունները, Քրիստինա Շավոյան, հարսի պար, բեմադրությունը Սոֆի Դևոյանի, գնացինք! Thank you.
Լիսինե Շահոյան, Կարեն Սևակ, ծափարում ենք, բրավո։